Բարև ձեզ, հայեր ջան։ Ուրեմն շատ հաճախ սոցցանցերում կարդում եմ, պոստեր եմ տեսնում, կոմենտներ եմ տեսնում, այ մեր տականք հայերը, այ մեր տականք հայերը։ Հազար անգամ ապացուցել ենք, որ զոմբի ժեխ տարածողները, տականք հայեր տարածողները, այո, հենց թաքնված թուրքաջհուդներն են հայախոս Հայաստանում, եւ անգամ ապացուցել ենք, որ դրսից հայախոս թուրքերը տարածում են տականք հայի հեքիաթները, սենց ասեմ, որ այն գործողությունը, որ կատարվում է Հայաստանում հայերի հանդեպ, սպանդ ա գնում հայերի, Հայաստանում ցրտված հայախոս թուրքաջհուդների միջոցով հայ ազգին դեմ են տալիս դրսի թուրքաջհուդներին, սպանդի են ենթարկում։ Այո, Հայաստանում եւ մի քանի անգամ ավելացել է մահը, հստակ ասում եմ, որ դա Եղեռն ա կատարվում ներսի հայախոս թուրքաջհուդների միջոցով հայ ազգի հանդեպ։ Ուրեմն տարածեցին, որ իբր թե Նժդեն ասել ա, որ տականք հայեր, Նժդեի բերանով ուզեցին, քանի որ Նժդեն մեծ հեղինակություն ա հայ ազգի համար, ջհուդները խորամանկություն արեցին, փորձեցին Նժդեի անունից տարածեն հային, ոնց ա Հոխիկյանը, ջհուդ Հոխիկյանը, ասում, որ Նիկոլը մեզ սովորացնում էր միտք ներարկել, այսինքն ջհուդները որոշեցին մեծն սուրբ Նժդեի բերանով հայի ուղեղի մեջ միտք ներարկել, որ այս ամենը, ինչ որ կատարվում ա հայ ազգի հանդեպ, դա անում են իբր թե տականք հայերը։ Ապացուցեցինք, որ Նժդեն նման բան չէր կարողանա ասել, որովհետև Նժդեի մեջ կար մեծ սեր իրանց սեփական հայ ազգի հանդեպ, միայն մեծ սերը կարա տա այդ զորությունը, որ ընդամենը 500 հոգով կոտորեն 11-րդ կարմիր բանակը, 50,000 ջհուդների, մուսավաթիստների բանակը։ Ժողովուրդ, թիվը լսեք ու հասկացեք։ 500 հոգով կոտորել են 50,000 ջհուդի բանակը, 50,000-անոց ջհուդի բանակը։ Միայն մեծ սերը, միայն Աստծու հանդեպ մեծ հավատքը, արդարության հավատքը կարա այդ զորությունը տա։ Եւ գտանք Նժդեի իրական բառերը, որ ասել էր. «Օ իմ սուրբ հայ ժողովուրդ, քո ամենադժվար պահին ես անգամ աներևույթաբար կգամ, կհասնեմ քո փրկության»։ Ոնց կարար նման բառեր ասող, որ քո ամենադժվար պահին ես էնտու աշխարհից էլ կգամ, քեզ կհասնեմ, ասեր տականք հայ ժողովուրդ։ Ջհուդների ստոր խորամանկություն ստեղ էլ չանցավ, բացահայտեցինք այս ամենը, զոմբիաժեխի խաղի բացատրությունն էլ տարածեցինք, որ մեզ ուզում էին ներկայացնել աշխարհին, որ մենք ինչ որ ոչինչություն ենք, զոմբի ժեխ են, որ մեզ կոտորելուց բոլոր մնացած ժողովուրդները մտածեն, որ դե կեղտ են, աշխարհ են մաքրում։ Եւ այդ զոմբիաժեխը տարածում էին, որ մենք մեզ նսեմացված զգանք, մենք մտածենք, որ այս ամեն ինչը մենք իբր թե դարձել ենք զոմբիաժեղ, մենք ունենք տագանկ հայեր, որի պատճառով կատարվում է հայոց եղեռն եւ հայոց պետականության ոչնչացում։ Էդ էլ չանցավ, էդ էլ ապացուցեցինք եւ տարածեցինք, որ ով որ խոսում է զոմբիաժեխի մասին, հայ, իրանք հենց ջհուդներն են հայախոս։ Հիմա կրկնում եմ, ով որ պոստեր ա գրում, ով որ կոմենտներ ա գրում տականք հայերի մասին, իմացեք, որ ձեր քոքն ու բույսը ավելի արագ ա ոչնչանալու, քան Աստվածը ծրագրել ա։ Ուրեմն, ժողովուրդ ջան, խոսամ նրա մասին, որ ուրեմն շատ, շատ, где-то 70-80% թոշակառուներին կտրել ա նպաստները։ 10,000 դրամ ընդամենը փող ավելացրեց թոշակներին, քանի որ արդեն ապացուցված է բոլոր բիզնեսները, խոշոր բիզնեսները հայախոս թուրքաջհուդների ձեռն ա։ 10,000 նպաստ ավելացրին ժողովրդին, թոշակառուներին, համարյա 100% թանկացել ա ապրանք, ժողովուրդ ջան։ Այդ 10,000-ն էլ որ ավելացրել ա, այսինքն 10,000-ը 40,000-ից где-то 25%-ն ա, հա, 25% բարձրացրեց թոշակը, համարյա 100%, հաստատ 80-90% թանկացել ա ապրանքի արժեքը։ Այդ 25% բարձրացրած գումարը, դա էլ ա գնում իրանց ջաղացին, ջրաղացին ջուր, իրանց օգուտ, բայց դա նշանակում ա ժողովրդին, թոշակառուներին հատկապես 80%-ով ավելի մտան ջեբը, քյասիբ ցրին։ Հասկացա՞ք խաղը ինչումն ա, ժողովուրդ ջան։ Հիմա կտրել ա նպաստները։ Ես ավելի քան վստահ եմ, քանի որ իրանք գիտեն, ով ա հայ, ով ա հայախոս թուրքաջհուդ, իրանք կտրել են հայերի նպաստները։ Այո, հայերի նպաստները։ Ինչ ա նշանակում, եթե մարդը բանկից վարկ ա վերցնել, դա դարձել ա ցուցանիշ, որ դու լավ ես ապրում, վրեդ պետք ա նպաստ կտրեն, էդ ո՞ր հարուստն ա գնում ապարիկով տոկոսով, տոկոսի տակ ա մտնում, ապարիկով տված ապրանքը, ժողովուրդ ջան, в итоге քո վրա ավելի թանկ ա նստում։ Էդ ո՞ր մի հարուստը գնում ա, մտնում ա տոկոսի տակ, պարտքով, կոպիտ ասած, ապրանք ա առնում։ Էդ ո՞ր օրվանից ապարիկով արված ապրանքը դարձել ա ցուցանիշ լավ ապրելու։ Իսոս ու Քրիստոս։ Հիմա եթե մարդու սառնարանը փչացել ա, եթե թոշակառուի տելևիզորը փչացել ա, ենթակա չի վերանորոգման, իսկ հիմավա ստից թուրքաջհուդ ռեմոնտ անողները գալիս են ու միանգամից ասում են, որ всё։ Ունենք այտենց փորձեր, ուր որ եկել են կոմբինեզոնով, սենց ֆիրմայի ներկայացուցիչները, մի օրվա տեղ, երկու օր են եկել, в итоге ասել են, որ ենթակա չի վերանորոգման, որ իրանց ապրանքները ոնց են հեռախոսները, ծրագիր ունեն, փչացնում են, որ գնան մարդիկ նորից իրանցից հեռախոս առնեն։ Այ այտենց իրանց մասնագետները, չակերտավոր մասնագետները, գալիս են, ասում են՝ ենթակա չի վերանորոգման ու պաս են տալիս քեզի ավտոմատ ձևով շուկային։ Շուկան էլ իրանցով գրավված ա։ Բոլոր կրուպնի բիզնեսները, ժողովուրդ ջան, թուրքաջհուդների ձեռն ա։ Քեզ կապ չունի որ խանութին, Քեզ կապ չունի, որ բանկին իրանք սարքում են ջվուդի, ջաղացի ջուր քեզի։ Քեզնին, քեզանով եկամուտ են տալիս եւ ապրանք բերողին, եւ բանկին։ Բանկը տոկոս է աշխատում, ապրանք բերողն էլ փող է աշխատում։ Հասկացա՞ք ինչ են անում։ Էն տեղ ուր որ երկու մասնագետ երկու օր եկել են, ասել են, տարբերակ չկա վերանորոգվելու սառնարանի, հայ սովորական վարպետն եկել է ընդամենը մի կես ժամվա մեջ վերանորոգել է, ժողովուրդ ջան։ Հիմա, եթե թոշակառուն ընկնում է նման մասնագետի ճանկերը, իրան ասում են սառնարանդ կամ հեռուստացույցդ, всё, տարբերակ չունես վերանորոգելու։ Ի՞նչ պիտի անի էս մարդը։ Մի երկու կտոր հաց ա առնում, սնունդ ա առնում, էդ էլ փչացնի։ Ստիպված գնում ա, մտնում ա վարկի տակ։ Սառնարան ա առնում, իհարկե դվուխ կամերնի, մի քանի հատ չի առնում դոդի նման, մենց սառնարաններ չի սարքում կվարտիրայի մեջ, որ կես տան չափը կամ էդ տան չափը դառնա սառնարան։ Դոդի Գագոյի տան նման։ Առնում ա մի փոքր սառնարան կամ մի փոքր տելևիզոր, որ էս աշխարհից ընդհանրապես կտրված չլինի, չհասկանալով, որ էդ կառոպկեն միայն սուտ ա խոսում։ Որ օրվանից դարձավ վարկ վերցնելը լավ ապրելու ցուցանիշը, որ դա սարքել են, եթե թոշակառուն վարկ ա վերցնում, ուրեմն ինքը լավ ա ապրում, իրան վրեն նպաստն են, էդ 20 հազարն են կտրում։ Մարդիկ խոսում են, որ ստիպված մտել են վարկի տակ, որովհետև դեղերի ահռելի գները, որ դրված ա, դեղերի փող չի հերիքում։ Նպաստառուն կարա երեխա ունենա, այ քեզ բան։ Երեխուն էլ կոխում են ռակի տակ։ Էդ ով չգիտի ինչեր են անում։ Մարդիկ ստիպված գնում են, մտնում են վարկի տակ, դա սարքել են լավ ապրելու ցուցանիշ ու ժողովրդի վրեն նպաստներ են կտրել։ Թե հայերի վրեն նպաստները կտրեցիք, տվարներ, որ այդ 10,000 դրամները, որ ավելացրել եք, էդ էլ գնա այդ ֆոնդին։ Հասկացա՞ք ինչ արեցին, ժողովուրդ ջան, այդ 20 հազարները, որ պիտի կտրեն, թող այդքան լավ տղեկ էին, թող մինչև ընտրությունը կտրեին։ Թե ընտրությունից առաջ 10,000 դրամ ավելացրին, ընտրությունից հետո 20,000 կտրեցին։ Ապրանքն էլ 100%-ով համարյա թանկացրին։ Ինչ որ վերաբերվում ա, ժողովուրդ ջան, միայնակ թոշակառուներին, զգույշ մնացեք։ Զգույշ մնացեք, ձեզ արդեն հետապնդում են։ Ձեզ արդեն հետապնդում են, որովհետև ձեր բնակարանները արժեք ունեն։ Օրենք ընդունեցին, որ իբր թե հակառակ վարկ են տալիս թոշակառուներին, միայնակներին։ Միայնակներին։ Կոխեն ձեզ վարկերի տակ ու չգիտես, ձեզ դուք եթե անգամ չգնաք, ձեր անունից թղթերը կսարքեն, ստորագրեն, ինքնասպանությունն ա շատանալու։ Կամուրջից գցվել, գազից խեղդվավ, ինսուլտ խփեց, տան մեջ մահացավ, օգնող չկար, հազար ու մի բան։ Ժողովուրդ ջան, եթե անգամ հիվանդանոց ընկնեք, իմանան, որ միայնակ թոշակառու եք, հաստատ իմացեք, որ հիվանդանոցը կմնա տրամպլին նենտու աշխարհի։ Տները ձևակերպում են, հետո ձեր գլխին օյիներ են բերում ու հետո կոպեկներով ձևակերպված բանկում տները շատ հեշտությամբ վերցնում են իրանք, ցանց ա գործում։ Ու վաճառելու են էս եկած ռուսի անվան տակ ջհուդներին, ժողովուրդ ջան, համ փող են աշխատելու, համ տեղավորցնելու են իրանց ջհուդներին Հայաստանում։ Այդ жилой ֆոնդը միայնակ թոշակառուներին իրանք տեղավորցնելու են իրանց ջհուդներին, ձեր գլուխները ուտելով։ Զգոն եղեք, միայնակ թոշակառուներ, ինչքան կարաք ավելի շատ շփվեք, ինչքան կարաք ավելի շատ հարևաններից, չգիտեմ, ծանոթներից հետ շատ շփվեք, որ տեսնեն, որ ձեզ տիրություն անող կա։ Ինչ որ վերաբերվում ա հայախոս թուրքաջհուդների մասին, որ խոսում եմ։ Այո, կապիտուլյացիա, նախ ասեմ ձեզի, երբ որ մտա ինտերնետ, գրյոբնի հեղափոխություն 18 թվին կատարելուց հետո, մտա ինտերնետ, ասի ավելի տարածեմ, որ սա ջհուդական կռիվ ա մեր հայ ազգի դեմ, ուրեմն լկտի քֆուրները, որ տեսա գրում են, իհարկե հասկացա, որ սա հայի արածը չի։ Ավելի համոզվեցի, որ սա լկտի ջհուդների արածն ա։ Նամանավանդ ոչ մի տղամարդ հայ կնոջ չէր գրի էն լկտի բառերը, որ գրում են, ժողովուրդ ջան։ Այո, դուք հիմա պարբերաբար տեսնում եք, որ ես իրանց մեկին 10 պատասխանում եմ, որովհետև իրանք քֆուրները գրելով ստավկեն եղել ա հայի ամոթի վրա, որ հայերը ասեն աման էս ինչ ա կատարվում, ինտերնետից դուրս գան, իրանք ինֆորմացիոննի դաշտը տականք հայերի տպավորությունը ստեղծեն, որ մենք տականք զոմբի ժեխ ենք, որ էս ամեն ինչը ինչ որ կատարվում ա, ինֆոդաշտը ապահովեին, որ իբր թե է տենց ա, դրա համար մենք եղեռն ենք ապրում, մեր հողերը տալիս են թուրքաջհուդներին, հասկացա՞ք։ Այո, ունեմ տղամարդու հատկություն, ասել եմ և ոստիկանությունում, եթե իմ բուդ մատին, ոտիս բուդ մատին հասկանալով կոխում են, ես ոչնչացնում եմ, ոչ թե միայն կոխում եմ, ոչնչացնում եմ երկու ոտի 10 մատները։ Ես երկու թաթն եմ ոչնչացնում։ Այո, ես դա անում եմ ինտերնետի մեջ հիմա, որ իրանք թռնեն ինտերնետից, ջարդում եմ ջհուդների, Իսրայելի ներքին բանակը ինֆոդաշտում։ Կապիտուլյացիայից հետո ինձ սկսվեց իմ գլխին օյներ գալ։ Մարդ, որը օրենքի հետ ընդհանրապես խնդիր չի ունեցել իրան 60 տարվա մեջ, ինձ սկսեցին հազար ու մի օյներ իմ գլխին բերել ու ես հայտնաբերվում էի ոստիկանությունում։ Մի ոստիկանություն չեմ հայտնաբերվել, ժողովուրդ ջան։ Ուրեմն առաջի հարցին, մորքուր ջան, ինչի համար ես պայքարում, մորքուրն ասել ա, որ պայքարում եմ ջհուդների դեմ։ Հանում եմ վիդեոն, ցույց եմ տալիս, որ ջհուդների, եվրեյների միության նախագահան Հայաստանի պաշտոնապես հայտարարել ա, վիդեոն ցույց եմ տալիս, նա կամերու ինտերվյու ա տվել, որ Հայաստանում դա դեռ 8 տարի առաջ, այսինքն իրանց լամուկներն արդեն դարձել են քաղաքացի, մի սերունդ էլ ա մեծացել։ 800 հազար և 2000 ընտանիք, որոնք գրանցված են, այդ 2000 ընտանիքը գրանցված են միությունում առանձին, ժողովուրդ ջան։ Պետք է հասկանալ, այդ 2000 ընտանիքը, դրանք հենց քաղաքական դաշտում են։ 800 հազարը, էդի իրանց մոզգն ա, գլուխն ա։ Սրանց միջոցով կառավարում են մնացածներին։ Մոզգ ասելով նկատի չունեմ, որ իրանք խելացի են, չէ, իրանք գլխին են դրած։ Կնոպկա սխմողներն են, օրենքներ իբր թե ընդունողներն են, օրենքներ իբր թե առաջարկողներն են, օրենքներ գրողներն են։ Այ էդի էդ 2000-ն ա, ժողովուրդ ջան։ Իշխանավորներն են։ 800 հազար դա խառնածին լամուկներն են։ Իրանց ձեռքերն են, որոնց միջոցով իրանք գործում են։ Դրանք կբացեք ինտերնետի մեջ, սայանիմի բառ ռուսերեն։ Это спящие агенты Моссада. В любой стране родившийся от еврейской утробы ребёнок автоматически превращается в агента, воина Моссада, Называется он Սիանիմը։ Իմացեք, ամեն ջհուդի, ջհուդ կնոջից ցրտված բոլոր տարբեր ազգերից ինքը ջհուդ է եւ ավտոմատ ձևով դառնում է Մոսադի ագենտ աշխարհի բոլոր երկրներում, քնած ագենտ է, քնած спящий агент, այսինքն դու չես պատկերացնում ինքը ով է։ Իրան եթե այսենց ասեն, գնա այնտեղ, չգիտեմ, մարդ սպանի, քիծ կանալը, ինքը ուզի չուզի դա կանի։ Ինքը կոչվում է Սայանիմ։ Ուրեմն, այդ վիդեոն ցույց եմ տալիս ոստիկանությունում, քննչականում, բոլոր տեղ, ուր որ ինձ քաշի տարել են, իրավապահ մարմիններում։ Երկրորդ վիդեոն ցույց եմ տալիս, որտեղ որ Եվրեյների միության նախագահ Հայաստանում Ռիմա Վարժապետյանը պաշտոնական на камеру հայտարարում է, որ ինքը եւ հոգեպես եւ գործունեությամբ սիոնիստ է։ Սիոնիզմը ՄԱԿ-ի ասամբլեայով ընդունված է ֆաշիզմի ամենանենգ տեսակը, ժողովուրդ ջան։ Էն որ ասում են 90-ականներին հանել են այդ հոդվածը, բան սուտ է։ Եթե հանեին պաշտոնական, եթե հանեին պաշտոնական օրն ու ժամը եւ այդ հոդվածի համար կտարածեին։ Չի կարա ֆաշիզմի գաղափարախոսությունը վդրուգ փոխվի, դառնա խաղաղության գաղափարախոսություն։ Իհարկե, եթե մի բան ընդունվել է ֆաշիզմ, էն էլ իրան ամենանենգ տեսակը, դա էլ փոփոխության ենթակա չի։ Իրանք սուտ լուր են տարածում, որ այս հոդվածը հանված է, չկա այդենց բան։ Հիմա ցույց եմ տալիս իրավապահ մարմիններում այդ երկու վիդեոն, եւ հիմա ցույց եմ տալիս Կեդմիի վիդեոն, որ խոսում է, որ նացիզմը, ռասիզմը, ֆաշիզմը плоть от плоти, մարմինն է ջհուդական, հա, плоть от плоти, չգիտեմ հայերեն գրագետ ոնց թարգմանեմ, այսինքն երեխեն է Ջհուդաստանի, սենց ասեմ, ջհուդ ժողովուրդի, դա իրան կուլտուրան է եւ ցիվիլիզացիան է։ Այսինքն իրանք ապրում են ֆաշիզմը տարածելով, ռասիզմը ու նացիզմը, սա իրանց ապրելակերպն է, կուլտուրան է, մտքերն են, գաղափարախոսությունն է, եւ դա իրանց ցիվիլիզացիան է, զարգանում են իրանք այդենց։ Շատանում ու զարգանում են։ Ավելի պրոֆեսիոնալ են դառնում, ավելի մեթոդները ճոխացնում են, երկրաշարժները, բաները, էս ամեն ինչը իրանց արածներն է, ժողովուրդ ջան։ Ուրեմն ասում եմ, հարգելի իրավապահ մարմինների աշխատողները, եթե մի միության նախագահ խոսում է, որ ինքը սիոնիստ է, նշանակում է, որ ամբողջ իրան ենթակա ստրուկտուրան զբաղվում է դրանով։ Հարց է առաջանում, ում հանդեպ են Հայաստանի տարածքում 800 հազար եւ 2000 ընտանիք զբաղված ֆաշիզմով։ Հայի հանդեպ, իհարկե։ Ցույց եմ տալիս 23 թվին Քնեսետում հոդվածը, որ Իսրայելը պաշտոնական հայտարարել է, որ ինքը հետևողական է Հայաստանը ոչնչացնելու գործում։ Այսինքն, հարգելի իրավապահ մարմինների աշխատողներ, հայեր, ովքեր որ հայ եք, չգիտեք, իմացեք։ Ասեմ, իմանաք, ժողովուրդ ջան, այդ մենտ ու մուսրները իրավապահ մարմիններում էլ եմ դա խոսում, հենց իրանց շարքերում գործող հայախոս թուրքաջհուդներն են։ Հայի ինչ ուսադիր ուզում ես դիր, ինչ ֆորմա ուզում ես հագցրա, իրան խիղճը իրան հետն է։ Կոստյումը չի, որ պիտի ազդի հայի վրա։ Հասկացա՞ք, ժողովուրդ ջան։ Հիմա, դե եթե ֆաշիզմով են զբաղվում, եթե ռասիզմով ու նացիզմով են զբաղվում, Փաստորեն Իսրայելը ոչնչացնում է Հայաստանը, ում միջոցով է, սաղը գորում են հինգերորդ շարասյուն, հինգերորդ շարասյուն, այ էս մորքուրը, էս տատին, Գոմցյան Մագդան, բացահայտություն ա ձեզ համար էլ նաև անում, որ սրանք հայախոս ջհուդներ են, 800 հազարն ա։ Հիմա և 10 հազար ընտանիքը։ Հարց եմ տալիս ձեզի, հարգելի աշխատողներ իրավապահ մարմիններում։ Դուք Հայաստանում լսել եք որևէ մի ուրիշ լեզու։ Չհաշվենք էս վերջի մի քանի ամսվա, իբր թե տուրիստ է գաց, նոր ալիք ջհուդների։ Շիվար նայում են, ասում են, չէ, ասում են, այսինքն, էդ 800 հազար և 10 հազարը ընտանիք, 10 հազար ընտանիք Հայաստանում ինչ լեզվով են խոսում։ Նայում են, ասում են, փաստորեն հայեր են։ Ասե ապացույց մեկ, որ էս 800 հազարը և 10 հազար ընտանիքը Հայաստանում խոսում են հայերեն։ Շարունակենք։ Բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տվյալները ներքին գործերում են, ՕՎԻՌ-ում են, պասպորտ սեղաններում են։ Դուք ամեն մի վայրկյան առնչություն ունեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ։ Ամեն մի վայրկյան։ Դուք լսել եք, դուք տեսել եք որևէ մի քաղաքացի այլ ազգանունով, ոչ թե յան։ Նայում են իրար դեմքին, ասում են, չէ։ Ասում եմ, հարց է առաջանում, բա ո՞ր ազգանունների տակ են այդ 800 հազար ջհուդներ և 10 հազար ընտանիքի ներկայացուցիչները։ Ասում են, փաստորեն, յան ազգանունի տակ։ Ասի, ես ձեզ ապացուցեցի, որ երկրում կան հինգերորդ շարասյուն, դրանք ջհուդներն են, 800 հազար և 2000 ընտանիք, և իրանք բնագրվում են Հայաստանի տարածքում խոսալով հայերեն լեզվով և յան ազգանունի տակ են։ Երբ, ինչ, ոնց են եկել, ոնց են յան ազգանունը տարել, ես դրա ապացույցերն էլ ունեմ։ Եթե հետաքրքիր ա, ես կարամ բոլորից դրա մասին էլ պատմեմ։ 100 տարի վեր առաջ ջհուդները դիմումներ են գրել ամբողջ աշխարհից, քսերոքս եղած, ասել Հացպանյանին, երևի քսերոքս մեքենան էդ վախտ են հորինել, մենք տեղյակ չենք եղել, բոլորի բովանդակությունը կետ առ կետ նույն նախադասությունն ա եղել, այսինքն հրահանգ ա եղել, ջհուդները գրել են, տվել են, արտագրել են, տվել են տեքստը, արտագրել են, որ ուզում են դառնալ հայ և ուզում են դառնալ քրիստոնյա։ Սա առաջի ալիքն ա եղել, որ իրանք մտել են հայ ազգի մեջ և մտել են մեր եկեղեցին։ Դառնալով քրիստոնյա, իրանք հետագայում դարձել են հոգևոր, մտել են մեր եկեղեցին և 37 թվին մեր հոգևորներին կոտորելով, իրանք այդ նիշան գրավել են։ Կոտորելով հայ ազգին 15 թվին, 18 թվին, 30 թվին կոլեկտիվիզացիայի ժամանակ, 18 թվին կարմիր բոլշևիկյան հեղափոխություն անելով, 30 թվին կոլեկտիվիզացիա ստեղծելով, 37 թվին վրագ народը հայտարարելով, 41-45 թվին պատերազմ տանելով, դա էլ ա եղել եղեռն։ Հետո հայտարարել են, ով որ գերի ա ընկե, ետ ա եկե, իրանց հայտարարեցին վրագ народը, կոխեցին բերդերը, տվեցին ռաստրել, ով որ փրկվավ, փրկվավ։ Հետո հայտարարեցին պատերազմի ժամանակ, 41-45 թվին, բոլոր Սովետական Միության 15 ռեսպուբլիկաների տարածքում հրեաներին ջհուդական Կրեմլ որոշում ա կազմում, իբր թե գնում ա Հոլոքոստ, իբր թե Գիտլերը նեմեց ա, ֆաշիզմ են հայտարարել, իբր թե նեմեցներն են անում։ Ստալինն ու Գիտլերը եղել են ջհուդներ, ժողովուրդ ջան, ոնց որ հիմա Պուտինն ու Զելենսկին, Նիկոլ Փաշինյան եւ Ալիև սարքում են կատլավան, քաշում են ժողովուրդներին, վերևից էլ կռուտոյ Էրդողանն ա խփում, էն վաղտ էլ սամալյոտներին։ Նավոտկեկը տվել են, մարդիկ իմացել են, նեմեց են սպանում, իրանք իրանց ժողովրդին են սպանել։ Հասկացա՞ք ինչ ա տեղի ունեցել։ Ժողովուրդներին սպանելով հայտարարում են հրեա ժողովրդին, ջհուդներին гонимые, несчастные, որ բոլոր պետություններում, այդ 15 ռեսպուբլիկաներում ջհուդներին տան այդ տվյալ ազգի ազգանունները, իբր թե փրկվեն ու թաքնվեն Հոլոքոստից։ Երրորդ ալիքը, ժողովուրդ ջան, երրորդ ալիքը եղել է 48 թվին մեծ հայրենադարձության ժամանակ, որ ըստ երևույթի Չորեքչյանի գլուխը դրա համար հետո կերան, երբ որ Չորեքչյանը հասկացել է, ինչ ա տեղի ունեցել։ Կաթողիկոս Չորեքչյանի մասին ա։ Ուրեմն մեծ հայրենադարձության տակ մինչև այդ Եվրոպա, չեմ հիշում, Ռումինիան թե Վենգրիան են տարել ջհուդներին, մտածել են, որ մեծ պատերազմ անելուց, սլավոնական, քրիստոնեական արիացի ժողովուրդներին կոտորելուց կարան բերեն լցնեն, չեմ հիշում, Ռումինիան ա թե Վենգրիան ա, ջհուդներին ջարդել ա, ներս չի թողել։ Հայաստանում խորամանկություն են արել, հայտարարել են մեծ հայրենադարձություն։ Սովետի ժամանակ Եվրոպայից եւ Ամերիկայից գալու համար, էդի հիմա իրանց հրեաներին երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ քաղաքացիություն են տալիս, որովհետեւ հրեան պիտի ազատ աշխարհը ֆռա։ Եթե հային սովորցրել են, երկիրդ երկիր չէ, ուր որ հաց էնտեղ էլ կաց, մի փոր հաց վաստակես երեխուդ համար, հրեային սովորցրել են, ջհուդին. Где тебе хорошо, там твоя родина։ Ուր որ քեզ լավ ես զգում, այդտեղ քո հայրենիքն է։ Դրա համար էս լիքը քաղաքացիություն, որ իրանք աշխարհով մեկ համ ֆռան, համ էլ գործ են անում բոլոր այդ պետությունների դեմ։ Մոսադի ագենտուրնի ցանցն ա, Լապշինի նման։ Էս որ հիմա իբր թե խաղ են խաղում, Նիկոլը Լապշինին հանել այս յանենյան, դա խաղ ա, ժողովուրդ ջան։ Ուրեմն, Եվրոպայի եւ Ամերիկայի քաղաքացիությունից հրաժարվելով գալիս են հայերը ետ։ Խորամանկ ձևով Սովետական Միությունը, ջհուդական պետությունը, որ ստեղծվել ա այդ ազգերի եղեր կատարելով եւ այդ ազգերի հողերի վրա, թողնում ա ներս հարուստ հայերին եւ քյասիբ հայերին թողնում ա Սովետի սահմանում։ Հարյուր հազարավոր հայեր ոչ կարան ետ գնան, ոչ կարան մտնեն Սովետական Միություն։ Խաբել են։ Ժողովուրդը կոտորվել ա սովից եւ ծարավությունից։ Հայերին կոտորել են Սովետական Միության սահմանի վրա ներս թողնելով հարուստներին եւ իրանց ջհուդներին, իբր թե գալիս են հայերը։ Արդեն էնտեղ են ծնվել, հայերեն իբր թե չգիտեն։ Հարուստներին հայտարարեցին վրագ народը, ուղարկեցին Սիբիր թալանելով եղածը։ Քյասիբների տեղ, դե իրանք քյասիբ են, ներկայացան որպես քյասիբ վերադարձած հայերը։ Այ այդ գեշերը, որ իրանք տարածել են, որ 15 թվի բռնաբարված հայ կնանիքների երեխեքն են, հենց այդ այլանդակները եղել են իրանք, ժողովուրդ։ Բերեցին իրանց երիտասարդությունին, լցրեցին Հայաստանի տարածքով անգամ ամենախուլ գյուղերը, խառնածին ստեղծվան, խառը ամուսնություններ, էդ որ աղջիկ էին փախցնում Հայաստանում, ես եկա Բաքվից, շիվար մնաց, էս ինչ բան ա, մարդուն որպես ալերի մեշո գողանում են, էս ինչ բան ա հայերի մեջ։ Արդեն պարզ պիտի լինի, չունենալով ոչ քոք, ոչ արմատ, ոչ ազգ, ոչ բարեկամ, իհարկե իրանք աղջիկ ուզելու տարբերակ չեն ունեցել, գողացել են հայերի աղջիկներին։ Գողացել են հայերի աղջիկներին ու հայերի գլուխը մտցրել են, դե էլ ինչ։ Այ սենց, այ սենց։ Էդ հիմավա հարսանիքներն էլ, որ սովետը քանդվեց, թամադայի գաղափարախոսություն մտցրին, իհարկե, իրանց երեխեքն արդեն որ պիտի ամուսնանան, խայտառակ են լինում, ոչ ազգ ունեն, ոչ բարեկամ ունեն։ Չունեն ոչ մեկը, որ ելնի սրտանց ջիգարով ճանաչելով կենաց խմի հայավարի։ Սարքեցին բիզնես։ Առաջի անգամ որ տեսա, զարմացա։ Է, շարվում են։ Թամադան տոստ ցուցակով, թղթով հարցնում է հարսուփեսի անունները, հորն ու մոր անունները, Եվրոպա են խաղում։ Վերցնում են բաժակները, ֆռում են սենց ժամերով։ Պրծավ հարսանիքը։ Առաջ հայերը հարսանիքը 3 օր 3 գիշեր, էդի մինիմալնի սրոկն ա եղել, մինչև 7 օր 7 գիշեր։ Տատուս հարսանիքը եղել ա 7 օր 7 գիշեր։ 7 ֆաետոնով հարս են բերել։ Ժողովուրդ ջան, 100 տարի առաջ։ Հասկացա՞ք, որտեղից ինչ ա գալիս։ Այ սենց երկրորդ ալիքն ա եղել, որ մտել են հայ ազգի մեջ, Новые армяне, չհասկացանք, որ ինչ новые армяне, ինչ новые русские, ինչ новые украинцы։ Արդեն իրանց խառնածինները, արտաքին տեսքը որոշ չափով նմանվեց այդ ազգերին, նուտրոն մնացել ա թույն ու թարախ արյունախում մարտակեր, թալանչի, եկան իրանց 2000 ընտանիք դարձան, մտան քաղաքական դաշտը, ժողովուրդ ջան։ 800 հազարն էլ իրանց խառնածիններն են, որ գործ են անում այդ 2000 ընտանիքի վրա։ Հասկացա՞ք ինչ ա տեղի ունեցել։ Հետո մանկատների հայերի մեջ չի եղել ծնող հանձնել ծերանոց։ Իրանցից ա էլի դուրս եկել։ Ալեն Սիմոնյանը, որ Հայաստանը ծալել ա, դրել ա տակ, մեկի տեղ երեք անգամ ա ամուսնանում, տպավորություն թողնի, որ ինքը պեդոֆիլ չէ, նորմալ տղամարդ ա, մինչև հիմա չի հասկացել, որ վիբրատորից երեխա չի ծնվում։ Հիսուս Քրիստոս։ Այդ հեքիաթները ժողովրդի համար ա, որ ինքը ամուսնանում ա, ժողովուրդ ջան։ Վիբրատորից երեխա չի ծնվում։ Հələ հարցրեք, երեք անգամ մեկի տեղ երեք անգամ ամուսնացել, քանի հատ երեխա ունի։ Հորեղբերն էլ կյանքի խոսքի սեկտայի շեֆն ա, Արտուր Սիմոնյանը։ Հասկացա՞ք, ժողովուրդ ջան, որտեղից եկան լցվան, դարձան новые армяне, իշխանությունը բերեցին, ջհուդները դրեցին իրանց ձեռը։ Հիմա ի՞նչ ա գնում։ 100 տարի առաջ Մեծ Եղեռնը, որ մեր գլխին սարքեցին, հայերի կոտորումը ոնց են սարքել, մեր մեջ տարածվել են, ասում եմ, հայ դառնալով իբր թե թղթով, քրիստոնյա դառնալով տարածվել են։ Տարածվել են։ Այսենց, որ ասում են, գյումրեցիներն էլան հացով աղով թուրքին ընդունեցին, ոչ, ոնց որ այ հիմա ցույց են տալիս աերոպորտում, ջհուդ բոզերը գալիս են, հայկական տարազներն հագել են, հայոց պարերը սովորել են, ելնում են տրճգում են, բոզ ենք ընդունում ստեղ հացով ու աղով, Իսուս Քրիստոս։ Էտենց էլ արել են են վաղ, ժողովուրդ ջան, տարածվել են մեր մեջ, ոնց որ Սումգայիթն են արել, քաղաքի կեսը, ելել ա հարձակվել թուրքերը, գիշեր քնած հայերի վրա, նույնը էդ վախտ են սկսել անել, ուղղակի ինտերնետ չի եղել, ժողովուրդը չեն կարողացել տարածել, ինչ ա կատարվում, սա ա տեղի ունեցել։ Հիմա բերել են չգիտես ում բոզությունից ցրտված, բերին լցրեցին Հայաստանը, շուն ու շանգյալ տարբեր գույների։ Սաղ բոզ են, ժողովուրդ ջան, կամ բոզից ցրտված լամուկներն են։ Բերեցին լցրեցին Հայաստանը, իրանց բոզի լամուկներին, չգիտես ում ինչ գույնի բոզի բոզության արդյունքին անունը դրեցին Սոսե մայրիկի անունը, ու սենց իրանց տեղավորցնելու են մանկատուն, ու իրանք 18 տարեկան հասակում թե 16 ստանալու են պասպորտ հայ քաղաքացու։ Այ սենց էս ցրտվածներին, որ բերել են գույնավոր, որ էս եկած սպիտակ բոզերի հետ, տեսան հայերի հետ չի ստացվում։ Ռուբեն Վարդանյանը, տատար Ռուբոն, որ տպավորություն են թողնում, ինքը իբր թե Բաքվի բերդում նստած ա, Արցախը նստել ա վիշապը, հայերին հանեցին, ոսկու հանքերն են էնտեղ մոյտվոյ անում։ Զոնաբենդն էլ իբր թե մարդու համար պայքարում ա, դիմում ա ստեղ էնտեղ, մարդու հետ ուզում ա բան անի, սվիդանի գնա, երրորդ լամուկին երևի կարող է ծննդա բերի, на старости лет։ Долгожданный հանդիպումից։ Էլավ տատար Ռուբոն, Ասու դերը իրան վերապահեց, մի հատ տարածեցին, որ ինքը դեմոգրաֆիայի մասին խելքով ա շատ, ոռը մենձ ա, իբր թե գլուխն էլ շատ ա, գիրք ա գրել, демографическую карту, как надо правильно контролировать, регулировать, չգիտեմ ինչ կեղտ ուտել, սարքեցին, որ ինքը էդ ոլորտում մասնագետ ա, էլավ հայտարարեց, որ Հայաստան պիտի հայ գենին մոտիկ պակիստանցի, ինդուս, չգիտեմ, չինացի բերեն, որ հայ տղեկը զոհվել են, հայ աղջիկները безотцовщина, առանց հորի երեխա չբերեն ապօրինի։ Օրինական երեխա ծննդաբերեն, մենք բան ենք իբր թե ստեղ, հավ ենք, մեր պարոդն են փոխում, բրոլերսկի են սարքում, բերեցին, սրանց լցրեցին, հայերի հետ տեսան, ինչքան էլ վիդեոներ նկարեցին, որ սպիտակամորթ սևամորթի հետ ելնում ա մեր եկեղեցուց, վիդեոներ նկարեցին, ժողովուրդ ջան, պսակ չէ, եկեղեցուց հարսի շորով ելնելով փեսու։ Տեսան, որ հայերի հետ չեն կարողանում, բերին մի պարճա էլ բոզ, արդեն ռուսից ցրտված ջհուդներին, ուկրաինցիներին ցրտված, իբր թե սլավոններն են։ Հիմա էլ տարածում են են Տիգրան Ավագյանի միջոցով այդ եմիշ գլուխ, մենց եմիշ գլուխ, լավ են դրանք կերծրել, տարածում ա, որ այս գալածողները հայերն են հայրենադարձ լինում։ Ասեմ ձեզ, ժողովուրդ, տեսակ որ բռնցրել եմ հայ ծննդականով, ծախում են իրանց կամ բաժանում են։ Կամ Իսրայելի տեսակ պասպորտով բռնցրել են, որ ջհուդներն են, դուք տեսել եք վիդեոն։ Իրանց սարքում են, որ իբր թե իրանց արմատների մեջ հայ կա, չգիտեմ ինչ կա, սարքում են հայրենադարձ, մենց արտոնություններով, ժողովուրդ։ Հիմա սրանց բերել են սևամորթների հետ ցրտվեն, երեխեքներին արդեն անարմատ լցնեն ծննդատները, մեզ փոխարինեն իրանց լամուկների բոզության արդյունքներով, ժողովուրդ ջան։ Ուրեմն ինչ են արել։ Սկզբից բերեցին սրանց լցրին որպես մտեք այդ Դավիթաշենի բանի տարածքը, документы на ВНЖ, вид на новое жительство, документы на гражданство, օֆիսները, որ աշխատում են, եթե Օվիրում հարց կունենաս, միայն օնլայն, որ չտեսնեն այնտեղ է սևամորթներն ու այդ բոզերն են սաղ գրանցվում, հայը պիտի 3, 4, 5 ամիս հերթ կայնի։ Օնլայնով սա։ Օնլայնով, որ չտեսնեն ումն են ինչ ձևակերպում, ժողովուրդ։ Քաղաք ելնել անհնարին ա, հային արդեն պիտի մանգաս։ Ոնց որ արտասահմանի աերոպորտում մտնում ես, տեսնում ես ինչ ռանգի մարդ ուզում ես, տեսնում ես, հային պիտի պատահական լեզուն լսես, հային ուրախանաս։ Հիմա Հայաստանում այդ վիճակն ա, ժողովուրդ ջան։ Հələ որոշ չափով գյուղերն են փրկված, այնտեղ էլ են տանում լցնում։ Ինչ են արել։ Սրանց բերեցին լցրին, 35 տարի առաջ Բաքվից հայությունը գալիս են, Երևանը հայտարարեցին փակ քաղաք, մեզ բարձրագույն կրթություն ունեցողները և վարպետներին ուղարկեցին գյուղերով, որ մենք չդիմանանք փախնենք, Հայաստանը դառնա ընդամենը տրանզիտնի պլոշադկա հայության համար, որ 700 000 Բաքվի հայությունը դառնա унесённый ветром, քամին տանի մեզի, կորենք, ոչնչանանք։ Բաքվի անվան, բաքվեցու անվան տակ բերել են, լցրել են ստեղ էլի իրանց թուրքերին։ Հիմա սաղ կբացատրեմ։ Ուրեմն հիմա բերել են սրանց, լցրել են քիչ ա Երևան, սաղ կենտրոնը իրանցով ա լցված, փակում են հայերին հնարավորություն, դրսի հային ստանալ քաղաքացիություն, ժողովուրդ ջան։ Հայի ոտը կտրում ա, և օրենք ա ընդունում կամ արդեն ընդունել ա, որ Սփյուռքում գտնված հայը իրավունք չունի մասնակցի ընտրություններին։ Հիմա հարց ա առաջանում։ Եթե դուք Հայաստանի Հանրապետության, հələ չխոսամ նգարած թվի մասին, որոշ չափով քաղաքացիների ներկայացուցիչն եք, ոչ թե ամբողջ Հայաստանի հայերի, դուք որ իրավունքով քաղաքական դաշտը ամբողջը, թող չգոռան, որ իշխանությունն ա անում, ոչինչ չանելով օպոզիցիան նպաստավորում ա իշխողները անեն։ Ժողովուրդ, 5 տարվա մեջ հայերը Հայաստանից հասան Ռեյխստագ, ոչնչացրեցին Ռեյխստագը։ 8 տարին 9-րդն ա լրանում, Հայաստանում չեն կարողանում Նիկոլ հանել։ Իրանց վնգզդոցն ա, որ սաղ Նիկոլն ա անում, Նիկոլն ում շունն ա էսքան գործ մենակով անել։ Օպոզիցիան սուտ պայքար ա տանում, որ իբր թե չեն կարողանում հանել, որովհետև տականք հայեր գոյություն ունեն, զոմբի ժեխ հայեր գոյություն ունեն, սաղ մենք ենք իբր թե մեղավոր, հասկացա՞ք ինչ խաղ են խաղում։ Հիմա, որ իրավունքով իրանք իրանց իրավունք են վերապահել ամենահայոց կաթողիկոսի դեմ, կաթողիկոսը ոչ թե Հայաստանի Հանրապետության քրիստոնյաների կաթողիկոսն ա, այլ կաթողիկոսը ամենահայոց կաթողիկոսն ա։ Աշխարհով մեկ ինչքան հայ կա, կաթողիկոսը բոլոր հայերիս կաթողիկոսն ա։ Ինչ իրավունքով, հələ չխոսամ, որ իրավունք չունեն իրանք մտնեն Եկեղեցին պետականությունից դուրս է։ Պետականությունը իրավունք չունի մտնի եկեղեցու գործի մեջ, ինչ իրավունք ունեն Հայաստանի Հանրապետությունի իշխանավորները հայտ մեղադրանք ներկայացնեն ամենահայոց կաթողիկոսին։ Որ իրավունքով։ Եթե Սփյուռքի հայը զրկված է իրավունքից քեզ կամ եթե Սփյուռքի հայը իրավունքից զրկված է Հայաստանի ընտրություններին մասնակցելու, ինչ իրավունքով Հայաստանի իշխանությունը իրան իրավունք է վերապահում որոշի բոլոր հայերի պապերի կատարած եղեռնու հարցը։ Իրավունք չունի։ Բացարձակ։ Ժողովուրդ, մի քիչ սթափվեք, մի քիչ սթափվեք։ Հələ հասկացեք ինչ է կատարվում։ Ինչ իրավունք ունի այս դեպքում Ամերիկայից կամ չգիտեմ որտեղից բերած, իհարկե իրանց ջհուդներն են, ժողովուրդ ջան, որպես հայ Ամերիկայի քաղաքացին եկել աստեղ նախարար ու չգիտեմ ինչ ա դառնում։ Էդ ոնց եղավ Սփյուռքի որոշ մասնիկը իրավունք ունի անգամ գա կառավարի Հայաստանում, սկսած Զարե Սինանյանից, ջհուդ այլասերվածից, բայց հայեր կան, որոնց արգելված է գան Հայաստան քաղաքացիություն ստանան, հայեր կան, որ զրկված են փաստորեն իրավունքից քվեարկեն ընտրությունների ժամանակ, եւ հայեր կան, որոնք ընդհանրապես իրավունք չունեն հայոց եղեռնու իրանց պապերի մորտի հարցը լուծելու։ Էդ ոնց եղավ, որ սենց եղավ։ Էդ ումն եք փորձում էշի տեղ դնել ձեր էշերից ցրտված, ձեր էշերից ցրտված լամուկներովս։ Հենց որ, ժողովուրդ ջան, իմացեք, իմացեք ինչ ա կատարվում, ջհուդներին ներս թողեցին, հայերին արգելում են արդեն քաղաքացիություն ստանալ։ Արգելում են հայերին մտնել, բերին լցրին, մտածում են, մտածում են, դե սովոր են։ Այ էս հարցն էլ եմ ուզում զուգահեռ բարձրացնեմ, գիշեր ցերեկ Շենգավիտի շենքերին, այ սենց կրիշի վրով գիշեր ցերեկ սամալյոտներ են թռնում։ Ինչ իրավունքով Սպալնի ռայոնով գիշեր ցերեկ կրիշների վրով սամալյոտներ են թռնում։ Ես ուզում եմ հասկանամ, Շենգավիթ երրորդ մասը Взлётный պալաս են, հա, Հայաստանի։ Ինչ իրավունքով ժողովրդին գիշերները չեն թողնում քնել։ Ու ժողովուրդ ջան, մենք որ տարածում ենք խիմտրելների մասին, որ դեղ են փչում, ասում են իրանք տարածել են, որ էդի սամալյոտի ինվեստիցիոնի ծուխն ա, էդի դեղ չի, թույն չի։ Բա չեք նայում գրաժդանսկի սամալյոտը, որ թռնում ա պասաժիրներով, այդտեղից ինչի ոչ մի ծուխ չկա, բայց որոշ սամալյոտները, որ էսենց զուգահեռ են թռնում, այսենց զուգահեռ դաժե կարան թռնեն, էդ ինչ պասաժիրսկի սամալյոտներ ա, սենց իրար հետ են թռնում պարալելնա։ Իրանցից ծուխ ա իբր թե ելնում։ Էդ ինչ տարբերություն ա սամալյոտների մեջ։ Կարանք հասկանանք, թե կան խիմիչիսկի դեղերը, թույները լցնող սամալյոտները եւ կան պասաժիրսկի սամալյոտները։ Ու երբ որ ձեզ խաբեն, թե դա инвестиционный дым, հասկացեք, որ եթե это дым, значит, он должен выходить из самолётов гражданских։ Տեր կայնեք, ժողովուրդ ջան, եթե իրանք մտածում էին, որ բերեն քանակով, դե սովորեն, ողմագով շակալի, տեսնում եք, տեսնում եք Ուկրաինայում ոնց են հարձակվում մի քանի բուղա, մի հոգու վրե, մի հոգու վրե։ Մեր ժամանակ երևի իրանք արդեն շակալի ստայայով որ լցվում են մարդկանց վրեն, հələ մարդիկ չէին հասկանում ջհուդներն են, ասում են лежачего не бьют։ Եթե մարդը արդեն ընկել է, իրան չեն խփում։ Трое одного не бьют։ Տղամարդ ես, մեկին մեկ կռվի։ Լցվում են բուղեկներով, բռնում են մարդկանց, ոտից ձեռից կոխում են ավտոների մեջ, տանում են նա ուր գնե։ Հայաստանում ինչ են անում։ Հայ տղեկներին ողմագով, թուրքի բջերը հայախոս, կպնում են հայ տղուն, կռիվ են սարքում, հարձակվում են վրեն։ Կամ փաթաթվում են, ախպերս, հարց չկա, բարիշեցինք, մեջքի դանագով խփում են։ Իմացեք ինչ ա կատարվում, ժողովուրդ ջան։ Եթե իրանք մտածեցին, որ կարան քանակը բերեն լցնեն, սաղ բոզու պեդոֆիլ են։ Ռուսների դրբով տղամարդկանցից էլ գիտեն, թե որ ցրտվել են, հիմա էլ գնում են տրենաժորնի զալներն են, բաներն են, վիտամիններն են զղտկվում, մուսկուլ աճեցնեն դոդի նման։ Գիտեն, թե զորությունը իրանց քանակի մեջ է, ժողովուրդ ջան։ Զորությունը որակի մեջն է, զորությունը հավատքի մեջն է։ Դրա համար Վարդան Մամիկոնյան ելել է բանակով մեկին 20 պարսիկների դեմ և հաղթել է։ Դրա համար Նժդեն ելել է մեկը 100-ի դեմ ու հաղթել է։ Հայ այդ զորության դեմն են կռվում, էհ, մեռնեմ Աստծու զորությանը։ Եկեղեցու դեմ նստած եմ, ժողովուրդ։ Էսի եկեղեցի ա։ Ահա, նայեք որտեղից եմ խոսում։ Էսի 90-ականների եկեղեցի ա։ Այ սենց, մեռնեմ Աստծու զորությանը։ Էս էլ Սուրբ Քարը։ Վանա լճից բերած մեն զորություն ունեցող քարը։ Մեռնեմ Աստծու զորությանը։ Իհարկե հաղթանակը մերն ա, իհարկե հաղթանակը, էսա մեր խաչքարերը, նայեք, ժողովուրդ ջան։ Էհ, մեռնեմ Աստծու զորությանը։ Հա, մեկ էլ խոսամ։ Իհարկե զորությունը մեր հավատքի մեջն ա, մեր Աստծու մեջն ա։ Մեկ էլ էս Մալիշկայի պատմությունը, որ սենց մոմուլը տարածում ա, որ առեղծվային պատմություն, էս շատ չեղավ առեղծվածային պատմությունները Հայաստանում, առեղծվածային սպանդ, առեղծվածային, չգիտեմ, գողություն, առեղծվածային ինքնասպանություններ, շատ առեղծվածներ չեղան Հայաստանում։ Մալիշկայի պատմությունը, ժողովուրդ ջան։ Վիդեոն տարածել են, ինչ որ մեկը սև շորերով, դանդաղ աստիճանով իջնում է։ Մալիշկայում 4000 բնակիչ գոյություն ունեն։ Այ մալիշկեք, այ Մալիշկայի բնակիչները, դուք ամոթ չունե՞ք, որ թույլ եք տալիս ձեր մասին այդ ստերը տարածեն, որ ամբողջ Մալիշկայի բնակչությունը սարսափի մեջ ա, տերևներ ա թափ տալիս, չգիտեմ ինչ ա, այդ ոստիկանությունը ո՞ւր ա։ Այդ Մալիշկայում սաղ մալիշկեք են ապրում, սաղ դարձաք Արա Աբրամյան, մի հատ բոմժի այդ պատմությունը, որ սարքել են, իբր թե մեկը մտել ա սարսափ ա ներշնչում, տպավորություն են ստեղծում, ժողովուրդ ջան։ Արդեն էնտեղ գրում են, թուրքը մտնի, բա ինչ եք անելու։ Այս տպավորություն են աշխարհով մեկ ստեղծում, որ այ հայերը սենց քակել են իրանց տագները, առեղծվածային ինչ որ մեկը գալիս ա քար ա խփում, տերև ա թափ տալիս, սենց սարսափի մեջ։ Մալիշկեք, ամոթ ա։ Հիշեք, չգիտեմ, այդտեղ սաղ ջհուդ Արա Աբրամյանի ցեղն ա, այդտեղ մի հատ հայ չկա, էլի մալիշկայի էդ սև կապյուշոնով հետևից որ նկարում են, էդ հետաքրքիր ա, էդ կամերաներ, էդ թանկանոց ինչ որ տեղերով անցնում ա, ում համար ա, էդ կամերաներ ինչ որ նայող կա, ում համար են էդ կամերաներ, որ տեղին ա միացրած, ոստիկանության, էդտեղ էդ ոստիկաններն էդ պիստալետով բանով, էդ մեկին չեն կարողանում բռնել, ազատ սենց իջնում աստիճաններով, լուրջ, գան բռնեն, գան բռնեն, հիմա նայեք, էս որ խոսացի, չէ, սրանից հետո միանգամից էդ բանը պրծնելու ա, ֆլեշմոբը, ֆլեշմոբը պրծնելու ա։ Ոնց որ խոսացի երեխու մասին, էլան ընդամենը գրեցին անունը դրել են Սոսե մայրիկի անուն, որ չուզենանք, որ էս երեխուն փնորենք, Սոսե մայրիկի անունն ա, հələ դուք նայեք էնտեղ ինչ են գրում, ուրիշ անուն չկար նորմալ անուն դնել, ռուսները ինչ պիտի հասկանան։ Ջհուդներդ, ձեր ուղեղի մեջ մենակ դա ա, դրանով եք մենակ զբաղվում։ Սոսե մայրիկի անունն են արդեն նսեմացնում, ռուսախոսներ ինչ պիտի հասկանան։ Ռուսախոսները, ջհուդ ռուսախոսները պիտի հասկանան, որ իրանք ընդամենը բոզուպոռնիկ են։ Մենք դա ապացուցելու ենք, փեդով ենք ձեզ սատկացնելու, փեդով։ Մտցնելու ենք ձեր համապատասխան տեղ, ու ստեղից նորից ռադ եք լինելու, ռադ եք լինելու, բայց ոչ Ռուսաստան։ Վառվեք, վառվեք ընդմիշտ սատանու կրակների մեջ։ Աշխարհը 7 միլիարդ ա։ Եթե առաջ մի երկրից մյուս երկիրն են փախել, ժողովուրդ ջան, հանեք ամբողջ աշխարհին տարածեք, որ սրանք ֆաշիստներ են, մարտակերներ են, արյունախումներ են, որ աշխարհով մեկ ելնենք սրանց սատկացնենք, փախնելու տեղ չունենան։ Էն վախը, որ միշտ ներշնչել են ժողովուրդների մեջ, էն Ժիրինովսկին ջհուդը, որ ասում ա, որ страх, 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 нагоняйте на них страх, и вы получите от них всё, что вы хотите։ Ով որ չգիտի ռուսերեն։ Ասում ա, վախ, վախ, վախ ներշնչեք նրանց վրա, ու դուք իրանցից կստանաք այն ամենը, ինչ որ դուք ուզում եք։ Կորոնավիրուսը ձեզ, օրինակ, աշխարհով մեկ սպանդ էր գնում։ Հիմա այդ վախը պիտի վերադառնա իրանց, այն մտքից, որ ամբողջ աշխարհն ելել ա իրանց դեմ, և իրանք փախնելու տեղ չունեն, իրանց կյանքը վտանգի տակ ա, այ այդ ինսուլտ, ինֆարկտ, որ հիմա տարածված ա, դարձել ա էպիդեմիա իրանց ձեռքերով, այդ ինսուլտն ու ինֆարկտն իրանց պիտի սատկացնի, վախից մեռնեն, տեղում սատկեն։ Բարին Ասուց, Մալիշկա ջան, այ չգիտեմ, գյուղ ես, ինչ ես, եթե պետք ա, գամ։ Նայեք, հիմա սրանից հետո որ խոսացի, ֆլեշմոբը կպրծնի։ Շնորհակալություն, հայեր ջան, Աստված առաջ։